Ազգային ու կրոնական անհանդուրժողականություն, ցավ ու բռնություն սրանք բաներ են, որոնք հայ ժողովուրդը սեփական մաշկի վրա է զգացել։ Ու հիմա անտարբեր մնալ հյուսիսային Իրաքում Եզդի բնակչության հետ տեղի ունեցող իրադարձություններին պարզապես չի կարող։ Ազգային ժողովի փոխնախագահը վստահեցնում է, երկրի նախագահն է հանձնարարել Հայաստանի Եզդի բնակչության հետ մշտապես ուղիղ կապի մեջ լինել, քննարկել բոլոր խնդիրները և հնարավորինս սատարել խնդիրների լուծման ճանապարհին։ Տեղյակ եք, որ մեր դիվանագիտական ներկայացուցիչները ստացել են հասնարարական, մակում մեր դեսպանն է արտահայտել իր դժգոհությունը վրդովմունքը և միջազգային հանրության ուշադրությունն է սևեռել դեպի հյուսիսային Իրաքում Եզդի ազգաբնակչության բռնությունների նկատմամբ։ Հայաստանը պատրաստ է Եզդի բնակչությանը համակողմանի օժանդակություն ապահովել, բայց գլխավոր խնդիրը հիմա միջազգային աճաններում Եզդիների հարցի բարձրաձայնումն է, ասում է Էդուարդ Շարմազանովը։ Եզդի համայնքը աջակցության հենց այդ ձևաչափի կարիքն իրոք ունի, համաձայնում է Ազիզ Թամոյանը։ Լրող աշխարհի ականջներին իրոք պետք է լսելի դառնա, որ կրոնական և ազգային պատկանելության համար մարդկանց ոչնչացումը, այն էլ 21-րդ դարում, անթույլատրելի է։ Եզդիներին ֆիզիկապես բնաջնջում են այն տարածքում, տեղան են անում, կանանց բռնաբարում գնդակահարում են, երեխաների մորթում են։ Ինձ համար շատ զարմանելի է, որևէ պետություն չի օգնում, չի կարողանում այս ժողովրդին այդ վիճակից հանել։ Իմ մեկ խնդիրը այնտեղ կրակի մարումն է, այնտեղ կրակը հանգցնելն է։ Եզդի ժողովրդի ճակատագրի հանդեպ հայերն անտարբեր մնալ չեն կարող, եթե ժամանակին հայոց ցեղասպանության հանդեպ նույնպես աշխարհը անտարբեր չլիներ, պատկերն այսօր վստահաբար չէր կրկնվի, կարծում է Էդուարդ Շարմազանովը։ Եսօր առաջնային խնդիրը, որպեսի բարձրաձայնեն այն անարդարություններն ու բռնությունները, որոնք կան հյուսիսային Իրաքում։ Երկրորդը՝ մտածել հումանիտար օգնության մասին։ Հայաստանն արդեն 100 000 դոլարին համարժեք դրամ է տրամադրել, Եզդիները մտահոգված են միայն այդ գումարների հասցեատերերին հասնելու և նպատակին ծախսվելու համար։ Եթե գումարը ուղարկվի ինչ-որ քրդական այդ հանրապետությանը կամ Իրաքի հանրապետությանը, ժողովրդին չի հասնելու։ Հայաստանը գումարը տեղի հասցնելու ՄԱԿ-ի միջոցով, հիշեցնում է ազգային ժողովի փոխնախագահը, և վստահեցնում, Եզդի համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպումները կրելու են պարբերական բնույթ, և նրանց մտահոգող ցանկացած արդ քննության է առնվելու։ Աննա Գրիգորյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։